Moldova e întrebat nahaga Dercianțel partea ca înțiunerii catalmană băți nerea voroș haitățiunețe to marti cartențirea grumen nireadem bochi acțianer cazmacherpel. Europa met norrentin nahaga Maia Sandun haitaele vor merți tâne striți rusa canzora hămbi dușberuă Hakamartuțian carcavorman aracinea în haileriți mecă pe chelini. Hakamartuțian carcavorman mer motețum narțiunavet ciel. Ies hasnăluem merți dâne striți rus în vără camneri dursbermană. Șat care vor Moldova itarăți caine învătanguțian e անկախության վերականգնումը Մերձ Դնեստրը ձգտում էր Մոլդովայից անջատվել մինչև ԽՍՀՄ փլուզումը Մոլդովայի իշխանությունը հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու անհաջող փորձ արեց 1992-ին բայց տարածաշրջանում անվտանգության ապահովումն անցավ ռուսական խաղապահ զորախմբի ձեռքը Մոլդովան դեֆակտո չի վերահսկում Մերձ Դնեստրը ինքնահռչակ հանրապետության նախագահի պնդմամբ ռուս խաղապահները հակամարտության գոտում անվտանգության երաշխավորն են Տիրասպոլը թույլ չի տա իր տարածքից ռուսական զորքի դուրս բերում Մերձ Դնեստրի բնակիչներն իրենց ապահով են զգում ռուս զինվորականների կողքին։ Մոլդովայի գործող նախագահը հայտարել է, որ տարածաշրջանում իրավիճակի լարում թույլ չի տա։ Եթե կարիքը լինի, ես ձեզ կոչ կանեմ դուրս գալ փողոց։ Մենք թույլ չենք տա, որ 1990-ականները կրկնվեն, կանենք ամեն ինչ երկրում խաղաղություն պահպանելու համար։ Պաշտոնական Մոսկվան Մոլդովայի նորընտիր նախագահի հայտարարությունը որակել է ապակառուցողական։ Մենք սա համարում ենք Մերձ Դնեստրյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման ջանքերի դեմ ուղղված հայտարարություն։ Տարածաշրջանում, որտեղ ներկա են ռուս խաղաղապահներ, 25 տարի պահպանվում է կայունություն, արյուն չի թափվում, չեն լսվում կրակոցներ։ Մոլդովան խորհրդարանական երկիր է, առանց խորհրդարանի և կառավարության համաձայնության այդ երկրում որևէ որոշում չի կարող ընդունվել։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։